Հայ հեղափոխական դաշնակցությունը դառնում է անդիմադիր գործող իշխանությանը։ Կուսակցությունն արդեն ընդունել է հայտարարություն, ըստ որի զգալի է հանրային լավատեսության անկման միտում։ Հայաստանի ներքաղաքական կյանքը մտել է բազմաթիվ մարտահրավերների եւ անորոշությունների դիմագրավման նոր շրջափուլ։ Հայտարարությունն ու կուսակցության նոր դիրքորոշումը ներկայացնող Գերագույն Մարմնի նորընտիր ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանի խոսքով նոր իշխանությունը 1 տարվա ընթացքում չի նախանշել համակարգային բարեփոխումները։ Անստող 1 տարվա ընթացքում իշխանությունները որևէ համակարգային բարեփոխում մեր երկրում չեն սկսել։ Նույնիսկ դրա մասին ամբողջական պատկերացում չունեն։ Այն որ հաճախ հիմնավորում են, որ 1 տարին 3 ամիսը քիչ էր, բայց նաև պատկերացում չունեն, չեն ասում ինչ են պատրաստվում անելու։ Լոզունգային հայտարարություններից բացի դաշնակցության մտահոգությունները վերաբերում են ոչ միայն ներքաղաքական կյանքին։ Արցախի հարցում իշխանությունների քաղաքականությունը հայտնեն որակում է խուսափողական ու գնահատում մտահոգիչ։ Գերագույն Մարմնի ներկայացուցիչն անդրադարձավ նաև վարչապետի հայտարարությանը, թե ժողովուրդը պետք է ձևակերպի, թե ինչպես պետք է կարգավորվի հակամարտությունը։ Սա արդեն խուսափողական պատասխան է եւ հարցերը դեպի ժողովուրդ ուղղորդելը։ Ժողովուրդը այդ հարցի պատասխանը շատ հստակ ժամանակին տվել է։ Արցախի տեղ ունեցավ հանրաքվեյով եւ Արցախի սահմանադրությամբ։ Այդ հարցի պատասխանը մեր ժողովուրդը տվել է եւ վարչապետն էլ այդ հարցի պատասխանը ունի։ ՀԵԴ ներկայացուցիչը հերքեց նոր ընդդիմության ձևակերպումը Լուսավոր Հայաստանի եւ Բարգավաճ Հայաստան կուսակցության հետ։ Նրա խոսքով չկա նոր տանդեմ եւ չկա նոր հեղափոխության ծրագրեր։ Ավետիս Հարությունյան, Արամ Գրիգորյան, ժամը լրատվական։